իրավական շաբաթ։ Պրոբացիոն ծառայությունը սեպտեմբերից գործում է, ինչ է փոխվել համակարգում։ Վարչական իրավախախտումների իրավունք, ինչ խնդիրներ կան գործող օրենսդրության հետ կապված և ինչ մոտեցումներ ունի նոր օրենսգիրքը։ Պրոբացիայի պետական ծառայության կանոնադրությունն ուժի մեջ է մտել այս տարվա սեպտեմբերի 1-ից։ Ծառայության ամբողջական գործունեության հետ կապված դեռևս խնդիրներ կան, որոնք պայմանավորված են Հայաստանի Հանրապետության քրեական և քրեական դատավարության օրենսգրքերի ընդունմամբ։ Այդուհանդերձ այս ծառայությունը սկսել է աշխատել։ Ինչ դրական տեղաշարժեր կան և որ բացերն են դեռևս մնում չլուծված։ Մանրամասները Գևորգ Թոսունյանի ռեպորտաժում։ Պրոբացիոն ծառայությամբ Հայաստանում ազդարարվում է վերականգնողական արդարադատության ներդրումը, ասում է արդարադատության նախարարի տեղակալ Սուրեն Քրմոյանը, միաժամանակ նշելով, որ ակնկալիքներ չունի, թե այդ արդյունքին կհասնեն առաջիկա կես տարվա ընթացքում։ Պրոբացիայի լիարժեք կիրարկման համար հարկավոր է, որ ընդունվեն քրեական ու քրեադատավարական նոր օրենսգրքերը։ Իսկ ինչպես է առաջիկայում գործելու ծառայությունը, մեծամասամբ դրա կազմում լինելու են իրավաբաններ, հոգեբաններ ու սոցիալական աշխատողներ, օգտագործվի նաև կամավորական ներուժ։ Քանի որ պատժի իրականացման եղանակները պրոբացիայի ծառայության ներդրմամբ փոփոխվում են և փաստացի վերականգնողական արդարադատության տարեր ենք մենք մտցնում մեր օրենսդրության և պրակտիկայի մեջ, մենք կարիք ունենք այստեղ հոգեբանների և սոցիալական աշխատողների, թեպետ մենք հաստիկների ավելացման խնդիր ենք քննարկում կառավարության հետ։ Պրոբացիոն ծառայությունը նախատեսում է նաև էլեկտրոնային մոնիթորինգ համապատասխան սարքավորումների միջոցով, որոնք ներմուծվել են Հայաստան ու այս ամսվա ընթացքում կսկսեն կիրառվել։ Չնայած որ սկզբնական փուլում պրոբացիան ավելի շատ ներդրումներ է պահանջելու, սակայն Սուրեն Քրմոյանը համոզված է, մեր պետությունն այս ծառայության ներդրումից կշահի։ Փաստացի անձկատարում է հանցագործություն, դրանով արդեն հասարակությանը վնաս է պատճառում և բացի դրանից հասարակությունը հարկերի միջոցով գումար է ծախսում և փաստորեն հոգում է տվյալ անձի կեցությունը քրեակատարողական հիմնարկներում երկար տարիների ընթացքում։ Մենք ակնկալում ենք, որ առնվազն 4-5 անգամ ծախսերը կկրճատվեն։ Քաղաքացիական հասարակության ինստիտուտի տնօրեն Աննա Մելիքյանը նշում է, որ եթե պետությունը ներդրում չիրականացնի, պրոբացիոն ծառայությունը պարզապես կմնա այլընտրանքային պատիժների կատարման բաժին, սակայն անվանումը փոփոխված։ Նրա խոսքերով կամավորական աշխատանքի միջոցով պրոբացիոն ծառայությունը չի կարող լիարժեք գործել։ Այն հիմա շեշտադրումը նույնպես փոխվում է, կարծես թե աշխատանքի պետք է սոցաշխատողներ լինեն, հոգեբաներ ներգրաված լինեն, որքան որ հնարավորություն կընձեռնվի աշխատակազմը փոփոխել, դա էլ է հարց, այսինքն գրավիչ կլինի այդ աշխատանքը մասնագետների համար, թե ոչ։ Այն լուծումը, որը օրենքը նախատեսում է, կամավորների միջոցով փորձել այդ խնդրին լուծում տալ, այսինքն հոգեբան, կամավորներ և այլն, մեր տեսանկյունից այդքան էլ արդյունավետ լուծում չէ, որովհետև կամավորական աշխատանք կատարողները սովորաբար կամ փորձ չունեն, այսինքն ավարտ մասնագետներ են լինում։ Մյուս կողմից, որքանով պետք է վստահենք կամավոր հոգեբանին, ամիսներ շարունակ կգա, չի գա, կամավորական է աշխատանքը, հա, ինքը կարող է ցանկացած պահի թողնել։ Աննա Մելիքյանը նշում է, որ ներկայումս հետպատճա փուլում աջակցության ցուցաբերելու մեխանիզմներ ու հնարավորություններ պրոբացիան չունի։ Այսինքն անձը ազատվում է պատիժից, գրել է պատիժը, հա, դուրս ավարտել է, բայց աջակցության կարիք ունի։ Սա կարող լինի կացարանի խնդիր, աշխատանքի տեղավորման, փաստաթղթերի ձևակերպման և մնացած այն տեսակի գործառույթները, որոնք որ ծառայությունը սովորաբար իր շահառուներին պետք է որ մատուցի։ Այս պահին պետության կողմից ստեղծված չեն համապատասխան մեխանիզմներ, չկա կացարան։ 1985 թվականին ընդունված վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգիրքը այլևս չի համապատասխանում գործող իրավահարաբերություններին և դրան զարգացմանը։ Սրա վառապացույցը կայանում է նրանում, որ այն բազմաթիվ փոփոխությունների է ենթարկվում։ Այս անհրաժեշտությունից էլ ելնելով մշակվել է վարչական իրավախախտումների վերաբերյալ նոր օրենսգիրքը։ Մանրամասներ Աստղիկ Կարապետյանի ռեպորտաժում։ ՏՏ իրավական բարեփոխումների 2012-2016 թվականների ծրագրի շրջանակներում մշակվել է վարչական իրավախախտումների վերաբերյալ նոր օրենսգիրքը։ Փաստաբան Արփինե Եղիկյանը նշում է, որ վերջին 10 տարիների ընթացքում բազմիցս խոսվում է նոր օրենսգիրք ունենալու խիստ անհրաժեշտության մասին, քանի որ ներկայիս օրենսգիրքը այլևս չի համապատասխանում գործող իրավահարաբերություններին։ Անհամապատասխանության փաստն է վկայում այն, որ օրենսգրքում կատարվում են
բազմաթիվ փոփոխություններ, օրինակ 2015 թվականին օրենսգիրքի փոփոխությանը ենթարկվել 10 անգամ, 2016 թվականին արդեն 6 անգամ փոփոխության է ենթարկվել, ընդ որում այդ փոփոխությունները համակարգային բնույթ չէին կրում, այլ ընդամենը ուղղված էին կոնկրետ հարցերի կարգավորմանը։ Փաստաբանի խոսքով գործող օրենսգիրքն ունի մի շարք թերություններ։ Պահպանվել են այնպիսի հասկացություններ, ինչպիսիք են սոցիալիստական սեփականությունը, սոցիալիստական օրինականությունը, իրավագիտակցություն, խորհրդային միության օրենսդրություն եւ այլ նման հասկացություններ։ Եվ նման հասկացություններ առկա են հենց օրենսգրքի անկյունաքարը հանդիսացող նորմերում, օրինակ այն նորմը, որը սահմանում է, թե ինչ է վարչական իրավախախտումը, որպես այդպիսին նախատեսում է նաև սոցիալիստական սեփականության դեմ ուղված արարքը։ Գործող օրենսգրքի լրջագույն խնդիրներից մեկն այն է, որ այն չի ամփոփում բոլոր իրավախախտումները եւ պրակտիկայում առաջ են գալիս հակասական իրավիճակներ։ Վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքի վերնագրից բխում է, որ վարչական իրավախախտումները պետք է նախատեսված լինեին բացառապես այս օրենսգրքով, սակայն շատ դեպքերում միևնույն ոլորտում վարչական իրավախախտումներ նախատեսված են եւ վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքով եւ տվյալ ոլորտը կարգավորող իրավական ակտերով, շատ դեպքերում հենց նույն արարքի համար վարչական պատասխանատվություն նախատեսվում է եւ վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքով եւ տվյալ ոլորտը կարգավորող որևէ իրավական ակտով։ Նոր օրենսգրքի նախագծի մշակման աշխատանքային խմբի անդամ Գոռ Հովանիսյանը մեծ զրույցում նշում է, որ իրենց կողմից մշակված փաստաթղթում ամենաական փոփոխությունը կոնցեպտուալ է, լիովին փոխվում է վարչական իրավախախտման պատկերացումը։ Եթե գործող օրենսգրքի հիմքում ընկած է խորհրդային իրավունքին հարազատ նատուրալիստական պատճառական արարքի տեսությունը եւ արարքը խախտում որակելու դեպքում պետք է լինի դրա օբյեկտը, օբյեկտիվ կողմը, սուբյեկտիվ կողմը, սուբյեկտը, ապա նոր փաստաթղթով մոտեցումը հետեւյալն է։ Հիմա նոր փոփոխություններով հայկական քրեական իրավունքի եւ վարչական իրավախախտումների իրավունքի հիմքում դրվում է ժամանակակից նպատակամետ արարքի տեսությունը, որը իրավախախտումը հասկանում է եռանդամ կառուցվածքով։ Նոր մոտեցման համաձայն անձի արարքը կարող է որակվել իբրև իրավախախտում, եթե այն բավարարում է օրենքով նկարագրված արարքի հատկանիշները, այսինքն պարունակում է նոր մի փաստակազմը ամբողջությամբ, եւ բացի դրանից անձի կատարած արարքը հակաիրավական է եւ անձը գործել է մեղավորությամբ։ Այս դեպքում փորձագետը հրավիրում է մասնագետների ուշադրությունը, ամբողջությամբ փոխվում է մեղքի պատկերացումը։ Դիտավորությունը եւ անզգուշությունը, որ մինչեւ հիմա հայկական համալսարաններում ներգայացումի իբրև մեղքի ձև, այլևս այդպես չի լինելու։ Դիտավորությունն ու անզգուշությունը մեղքի ձևեր չեն համարվելու նոր օրենսգրքով։ Մեղքը դա անձի բավարար մտավոր հասունության մակարդակն է, որը թույլ է տալիս անձին հասկանալու, որ ինքը կատարում է հակաիրավական արարք։ Այսինքն անձը հասկանում է, որ ինքը կատարում է հասարակության կողմից չընդունվող պարսավելի օրենքով արգելված արարք։ Թեև նոր օրենսգիրքն ընդհանուր առմամբ առաջադիմական է, սակայն Գոռ Հովանիսյանի խոսքով կան դրույթներ, որոնք անհրաժեշտություն ունեն շտկումների։ Մասնավորապես նախագծի 27-րդ հոդվածի առաջին մասի համաձայն պատասխանատվության ենթակա չային անձը, որը արարքը կատարում է անհրաժեշտ պաշտպանության վիճակում հասարակության և պետության շահերը պաշտպանելու նպատակով։ Ժամանակակից գիտությունը և զարգացած երկրների դատական պրակտիկան գնում են այն ճանապարհով, որ անհրաժեշտ պաշտպանության միջոցով կարելի է պաշտպանել միայն անհատական շահեր։ Հետևաբար, անհրաժեշտ պաշտպանության միջոցով պետության շահերը պաշտպանել չի թույլատրվում։ Պետության շահերը պաշտպանելը պետության և նրա պետական մարմինների խնդիրն է և ոչ թե անհատների։ Հետևաբար, նախագծի 27-րդ հոդվածի առաջին մասի տեքստից պետք է հանել հասարակության կամ պետության շահերը ձևակերպումը։ Ահա այն, ինչ առանձնացրել է իրավական շաբաթը ձեզ համար, իրացրեք, իրազեք, լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։